Ինչի լինել պայծառատես, որ հասկանաս ով է կարճատես, ով հեռատես. Ես ակնաբուժի գործն էլ գործի։ Իսկ անտարի լարված աչք եմ բուժում, արդյունքում իմ տեսողությունն է տուժում։ Մեկը այն օրը մտա, բա աչքից մեջ բան է մտել, փրկի։ Ասի աչքից վրա, գնա լույսի տակ պարկի։ Մոտեցա տեսնեմ, փշուրներն են սվարկի։ Վերակացել ուզում է գնա, բայց գիտեք դրան տեղը գտնում է։ Ասում է, որ մի անգամից կանգնում եմ, աչքերից դեմը մտնում է։ Ասի լավ էլ տեսնում եմ, որ լավ չես տեսնում, գնա գոնե լվացվի, աչքերդ բացվի։ Ես իմ երկրներ կա սենց չի, օրինակ Վիեննայում ակնաբուժին ակնածանքով են նայում։ Զգում ես, վերաբերմունք կա, ոչ մեկ չի կարա ասի, աչքիդ վերևը ունք կա։ Մեր մոտ մենակ վիրահատող բժիշկներին են լավ նայում, չեն ջոկում, որ մեզ լավ նայեն, հետո կարան իրանց շուրջը ավելի լավ նայեն։ Էն օրը մեկը մտելա, ասի տարերը կարդա, ասում է չեմ կարա, շատ բարդ է։ Դասվարի պես շ ու բ ենք սովորացնում է կողմերին, քիչ է մնում վատ բարքի համար կլինիկա կանչենք ծնողներին։ Չէ, ես գործն էլ գործի։ Նայեք այդ ռուսները նորմալ նստեն ավտոբուսները։ Ես գիտի գործն էլ գործի, սաղ վաղ նույնը, գալիս է տուրիստների խումբը, սկսում է նկարել ամեն քար ու թումբը, ասում եմ թողեք այդ անիմաստ ժայռերը, գնանք ցույց տամ տեսարժան վայրերը, ինչ ձևի տուրիստ ասես կտերաս, մարդ կա հով սաղ օրերը անցկացնում է Սևանում, մարդ էլ կա ընկնում արևների տակ, Սևանում, բայրորը խումբ բերեցի գառնի, ասեցի էլ ոչ մեկ ոչ մի բան չառնի, ուզում եմ արդեն բան տամ տաճարով, զգացի ծրվում են սովի պատճառով, մեկ էլ տերա մեկը գաթե փատել թթու լավաշով, կծում ասումա ոնց իջած խառաշով, հեն մեկն էլ տանականը քաշել էր ջանը, այնքան շուխուր արեց միջև ջարդին չանը, դեց գիլդիմ դարավ պայտակ խառնեցի, ով էր տուրիստ, ով գառնեցի, ավելադժվարը հարուստների հետա, ասում եմ գնանք ցույց տամ մեր վանքերը, ասում են ավել լավ ասա, ինչ արժեն ձեր հանքերը, չգիտեմ է, ասում են ինչքան լեզու գիտես, այդքան ուժեղ գիտես, չէ, ես գործ էլ գործի։ Ձեր համար 07-ը մաշնա, մեր համար 07-ը կեսից շատ է, լիտրից քիչ։ Ես արպես զողի գործն է գորշ, հարավորձ զարտնում ես քորը ջանը տնգած, իրեկունը գտնում են միտը ոտը է տնգած։ Ես սիրում եմ տորնական անսկարսեմ օրս, բարլուսով 50 կսում եմ օրս, ռեսկի հայտնվում է ռիսկը, ու գնաց թազը շշի պոյսկը, կոպեկներս ավելցնում եմ ընկերներիս փողին, սկսում եմ կրվել ով գնա բերի օղին։ Չի ասի, որ այախտինամ հայրենիք սկուրանա, բայց դե շշի պայլից կարող է նաև կուրանա, միատ ռուս վլադ ունենք, գիշ, մի թապես խամում եմ միշիշ, են որ կարա լուբոյի հետ գրազգա, մի ռոպեով գնային աշխատ վրազգա, օրեր կա առանց զակուսկի ենք խմում, հիմնականում միշտ, ինչ ճիշտ նա ճիշտ, բա որ մի կենացին 7 անգամ խփում են, ես որ տենց եմ անում, ընկերներս տպում են, ես կարամ լուբոյի մոտ է սիրտս բացեմ, կարևորը ջուրը լնի, կարենամ սպիրտս բացեմ, չէ, զգուրզն է գորշ։ Ապտեկայում չես, արխային ասա, բանանա, կլուբնիկա, թե անանասա։ Ես ֆրեշ սարկողի գործն էլ գործի, սաղորը լրված ենք մի քառակուսի մետրի մեջ, ոնց որ նկարած ելնենք քառակուսի տետրի մեջ, ով էլ մոտենում ա, մենյուն յավնի տենում ա, բայց էլի հարցեր են տալի, ես ինչա, էն ինչա, չես ժոգում կլենտա թե քննիչա, բայն օր առավոտ բուտկես են բացում, տենամ ընկերս ա կնոջ հետ ասնում, ասմա նայի վրեշ սաքոն, դարելա ֆրեշ սարկո, ասի լեիք եք տերամ սրտներդ ինչ կուզի, գլաս է կարամել թե սմուզի, ասմա չէ լավա, ես բաժակովը ինչա, ասի նարինջա, նարինջա, բայց դուք ես բազուկից փորձեք, նորությունա, դե մեր մոտ բլենդերային հավասարությունա, մեկը գալիս է դեմքը նամրոտ, ասմա ես մոխիտոն ինչի ասենց մամրոտ, մեկը ասմա փակել եմ տալու ձեր կառույցը, ինչի այդքան մանր սառույցը, բա որ համարվա ճռ շոքին, է որ մարդ ուզում է արևին տա հոգին, մեկը գալի ասում են ինձ մի հատ երման թեյ, ոնց որ երման թեյը լցնեն գլխին, չէ, ես գործն էլ գործի։ Հելիկա, հելիկա, ինչ ասում եմ, թուտակի պես կրկնում ես։ Ես կենթանիների խանութի աշխատողի գործը բաբշե գործ չի, առավոտ շուտ գալի բացում եմ ես ջունգլին, ու միջև իրիկուր ոնց որ մաուգլին, դե մարդուերը չենք տենում, այնքան եմ ժամանակս անցկացնում ես ֆլորայում ու ֆաունայում, որ ես իմ եփեմ վերջի անգամ հանդիպել ֆլորայիս սաունայում, չէ, եթե ամոթել, կարամ ամաչեմ, ես անտարի մարդ եմ, անտարա ճանաչեմ, ես իմ տես ասոբի բաներ չկա մեր կյանքում, թութակառնողներն են մեկ-մեկ բողոքում, դենց բաներ են խոսում այդ հայվանները, տիրոջ վրա կռիվ են գալի հարևանները, ձուկձակելն է ձեր տալի հետարումով, միա ծպտուն չեն հանի սաղ ակվարիումով, բա չեմ ասում որ միամիտ վատ շանկեր ծախիր, գալի շան լապը թափում են գլխի, մի հատ էլ փիսո են բերես, ես փոքր կատվիկ էր, արա բայց այդ իշքան էր ուտում կատվիկ էր, ես իմ հիմա լրիվ փոխվել եմ, մարդիկ ինձ լավ են նայում իրանց կենթանուն, փորիկներով շորիկներ են հագցնում, նոր են տեղ տանում, կենթանու կերերն էլ այնքան գնող կա, թովա դեմ ես տենց բանի տեղ դնող կա, չէ, ես գործ էլ գործ չի։ Ամեն սթից հարցով զանգում են աղաղակում, բայց լիֆտի ամսվա փողը մի տարում են հավաքում։
Ես շենքի լիազորի գործն էլ գործ չի։ Սաղոր են գացեմ սրանրա տները, ասում են ինչ կապ ունեն նորերն ու հները, կոմունալի հարցերը գոնե լուծեք, աղբի փողը հավաքեք մուծեք, են աղբի տղեն որ եկավ ինչ եք անելու, դատարանով եք բեկ անելու։ Մեկն եկի ասում, ինչ չեք տալիս, բնակության փաստաթուղթ տալիս, ասում եմ քույրիկ ջան, մոթելներում ապրում ձեր տալը, հենա հարցրեք, անգիր գիտի սախկվար տալը, տեսա Միքայել դաժը չի անում նահանջ, գրեցի տվեցի տեղեկանքը ցպահանջ, ինոն էլ մի հատ չախտոտ, ա եկի ասում ա վերելակը աղտոտ ա, ասի բայց ձեր ամուսինն էլ լակել, լիֆտի դեմը պարկել էր թակել, ասում ա հա մենք համ չեպեշնիկ ենք, համ բողոքավոր ձետկա, ամեն շենքին էլ տենց մի հոգի պետք ա, վերջվել նայեց ասում ա չի մանաս հզոր ես, ընդամենը շենքի լիազոր ես, վայ ասի տիկին ջան, քեզով ստեղ լիազորեց, չէ ես գործն էլ գործ չի։